Արևաշողում ենք, որտեղ նույնպես հիանալի ընդունելության արժանացանք եւ գյուղում էլի ահռելի աշխատանք է կատարվում։ Սա Արևաշողի վերանորոգված դպրոցի նորակառույց ֆուտբոլի դաշտն է։ Ահա այսպիսի տեսք ունի։ Իսկ սա Արևաշողի նոր վերանորոգված դպրոցն է իր փակ մարզադահլիճով։ Իսկ սա դպրոցի անմիջապես հարևանությամբ նոր հիմնանորոգված տուֆապատ ճանապարհ է իր ջրահեռացման համակարգով։ Առհասարակ Արևաշողում հսկայածավալ աշխատանք է իրականացվում եւ գյուղ եկող կենտրոնական ճանապարհն է հիմնանորոգման ընթացքի մեջ, Արևաշող Շենավան ճանապարհը մոտ 5 կիլոմետր երկարությամբ կառավարության ֆինանսավորմամբ կհիմնանորոգվի, մեկ ամսից մոտավորապես կմեկնարկի մոտ 100 միլիոն դրամ արժողությամբ ծրագիր խմելու ջրի հետ կապված եւ նաեւ օրվա կարգավորիչ ջրամբար կկառուցվի։ Գյուղում մոտ մեկ ամսից կգործի անվճար տրանսպորտ, որը համայնքը նոր է ձեռք բերել եւ ահա սա է պատասխանը Արևաշողի բնակչության մեզ տված քվեի։ 2021-ին վստահության լուրջ քվե է տվել Արևաշողը եւ մենք արված աշխատանքով պատասխանում ենք։ Շնորհակալ եմ, սիրելի արևաշողցիներ։